Պատժաժամ դատարան գտնվում մեղադրել Արսեն Ղուկասյանի նկատմամբ կիրառված խափան միջոցը կալանքի իրավաչափության հիմքերը շարունակում են պահպանվել, մասնավորապես նման դիրքորոշումը պահպանված է վերջերս վերագրվող արարքների բնույթով, այսինքն այն, որ Արսեն Ղուկասյանի գործողությունները ուղղված են օրինական իրավապահ մարմինների ուղղությամբ, այսինքն նշվածը բարձրացնում է անձի հանրային վտանգավորությունը և նոր հանցանք կատարելու ռիսկը, բացի այդ պատժաժամ դատարանը նաև մեծ են համարում ռիսկը նաև այդ խափան, այլընտրանքային խափան միջոցի պայմաններում Արսեն Ղուկասյանի կողմից վարույթ իրականացնող մարմինների կատարել խուսափելու հանգամանքը, ինչպես նաև հաշվի առնելով վերջինիս վերագրվող արարքների բնույթը, ծանրության աստիճանը, կողմից նշված հանգամանքների համակցության մեջ դիտարկելով, ինչպես նաև նրանց համար ակնկալվող պատժի խստությունը համակցության մեջ, ուստի գտնում եմ, որ մեծ է ռիսկը, որ այլընտրանքային խափան միջոցները ի զորու չեն ապահովել մեղադրելի պատշաճ վարքագիծը, և գտնում եմ, որ կիրառված խափան միջոց կալանքի ժամկետը անհրաժեշտ է 3 ամիս ժամկետով երկարաձգել։ Հարգելի տուժող կողմ, խափանման միջոցի հետ կապված դուք ի՞նչ տեսակի դիրքորոշում ունեք դատարան հայտնելու, թե չունեք, արձանագրում եմ, որ տուժող կողմը դիրքորոշում չներկայացրեց քննարկվող հարցի, այն է խափան միջոցի վերաբերյալ։